Վրաստանի Եվրամիության տեղնածուի կարգավիճակ ստանալու դիմումին ի պատասխան Եվրամիությունը երկրին միայն եվրոպական հեռանկար շնորհեց, իսկ Ուկրաինային և Մոլդովային Եվրամիության տեղնածուի կարգավիճակ։ Վրաստանի Եվրամիությունից 12 պահանջ առաջարկ ստացավ, որոնք 6 ամսում կատարելու դեպքում միայն երկիրը կդառնա Եվրամիության անդամության տեղնածու։ Այն մասին, թե ինչ կարծիք ունեն Վրաստանի Եվրաինտեգրման և առաջիկա անելիքների վերաբերյալ, զրուցել ենք ախալ քաղաքացիների հետ։ Այո, Վրաստանի Եվրամիության տեղնածությունը փորձում է ահագին ժամանակ ձեռք բերել, չնայած այս վերջին փորձով չկարողացավ, 12 հանձնարարականներ հանձնարարեցին, որոնք պետք է կատարի, որից հետո նոր հնարավորություն կունենանք մտնել Եվրամիություն, ինչը իհարկե շատ մեծ դրական կողմեր կունենա։ Ես աշխատող ժողովուրդ եմ ճավակում, ինչի՞ պետությունը իրանք ղեկավար մարմիններն են, միանալ, չմիանալ, այդ իրանք գիտեն, ժողովուրդը ինչ գիտե։ Այստեղ այնպեսի դարություններ ոչ կա աշխատանքը ծակտեն։ Մեծամասնությունը պենսիոներները պենսիայի վրա են, շատ այնպես հաջելի բան չէ, ոչ թե մենակ ճավախում։ Այնտեղպես դարի պետությունները քայքայվել են։ Խանգարող պաշտի, ոչ մեկիս էլ չի խանգարում, դա թող մտնի Եվրամիություն մեր պետությունը, բայց նրա հետ միասին մեր հարևանների հետ կապերը անպայման ամուր լինի։ Մեր կարծիքը դա է։ Իհարկե, այդ մասին տեղեկություն ունեմ, կողմ եմ այդ մտքին, հուսով եմ, որ կարողանա մտնել, բայց կարծում եմ, որ դեռ այդ մակարդակին չի հասել Վրաստանը, որ կարողանա Եվրամիության անդամ պետություն դառնալ։ Դրական կողմերը կլինեն նաև կրթական ոլորտի զարգացմամբ, Եվրամիության եվրոպայի նորմերի համաձայն կրթություն կկարողանանք ստանալ, ինչը մեզ աշակերտներիս համար շատ լավ հնարավորություն կլինի, քանի որ հիմա ճիշտ է կան բազմաթիվ ծրագրեր, բայց եթե Եվրամիության կողմից ծրագրերը ևս ավելանան, նոր հնարավորություններ կունենանք ու միջազգային հարթակների հետ կապ կհաստատենք։ Իսկ դեմը հիշ մի լավ բամա չկա, վեր ղեկավարնուն ըստը հիշ մի բամա չինի, ժողովրդին հետ չի ասում։ Իրենք իրենց աթորներին համար միանանքը թե անջատ, ինգիրանք գիտին։ Ժողովրդին կարծիքը հայտնող իթե մացող չկա։